եմ անդրադառնալ երեկվա Մոհարոզ Մաշկյանի մասնակցության պայքարի քադրյալ ձայնագրությանը, իշխանական կողմից պարզաբանում եմ, որ իրենք գործել են այդ քադրյալ դեպքում դատարանը իրավաչափի գործել նման որոշում։ Ով է ասում իրավաչափի գործել։ Իրանք են որոշում հասկանում։ Հեսա բոլորը լայվ են նոտրել ու հայտարարում են, որ ընտրակաշապ չի բաժանվելու, ժողովրդին չեք գնելու։ Իսկ ով է ասել ընտրակաշապի բաժանվելու։ Գիտեք, ստի ու կեղծիքի չափաբաժինը գնալով մեծացնում է իշխանությունը եւ շատ մի կարեւոր հանգամանք կա այստեղ շեշտում են փոքրիկ երեխա, ես դրանք երկրորդական եմ համարում։ Առաջին հերթին կա բարոյականության խնդիր, կռիվ ունեք մեր հետ, կռիվ տվեք, ինչ եք կանանց հետ կռիվ անում։ Տղամարդությունից են խոսում, մեր ուժեղ թիմի տղամարդկանց հետ ու կռիվ անում։ Մեկ, երկրորդը որևէ հանցակազմ չպարունակող արար չի թույլ տվել։ Ոչ Գոհարով Ումաշյան, ոչ Վերջին, որևէ։ Ընդհանրապես իմ անձնական կարծիքով դատարանը չէր կարող որևիցե բան այսպես ուղղակի բաց թողել, ունեցին այդ տարբերակը եւ նաեւ հարգելի լրագրողներ, ձեր այսպես լումանել է այդտեղ շատ մեծ, որովհետև այդ բացացված աղմուկից իրենք շատ լավ հասկանում են ինչ է իրենց դեմ, ինչ է իրենց օգուտ։ Շատ լավ հասկացան, որ իրենց դեմ է սա լինելու, կանանց կալանավորել են, անգամ տնային կալանքում պահել, այդ իսկ պատճառով իրենք իրենց շահերի մեջ են գործում։ Այնպես որ իմ կարծիքով զանգով արտահայտությունը դեռևս գործում է։ Միանշանակ, էլ արդեն չգիտեմ ոնց ասենք, տարբերակ չկա ուղղակի։ Եթե իմ ինֆորմացիայով նախորդ կալանքի միջնորդության ժամանակ փախուստը որպես հիմք դուրս է եկել, չի եղել է վկաների վրա ազդեցությունը, այս պարագայում գործը արդեն դատարանում է, ինչ խնդիր կարող է լինել։ Կամ ոնց եմ պատկերացնում Սամվել Կարապետյանը ինչ-որ վկայի վրա էնել այն դեպքում, որ որևէ կապ չունի այդ ներկայացված գործերի հետ։ Վախի արտահայտում այնտեղ խոսում են իրենց վատ պահվածքով, վատ լեքսիկոնով, վախը բազմաթիվ անգամ ասել եմ, մենք այդ մակարդակին չենք իջնելու, չենք իջել, որովհետև այդ մակարդակը իրենցն է, մեր էլ չէ։ Այդ խոսույթը չենք օգտագործելու։ Հազիան իշխանության ներկայացուցիչները ձեր ցուցակի մասին են շատ խոսում, օրինակ ասում են վերել եք նույն թիմն է, Քոչարյանի Սերժ թիմն է, վերել եք ոչ մի փոփոխություն չի լինելու եւ այլն, ինչ կասեք։ Առարկայական բանավեճ որպես այդպեսին չկա։ Նախ մեր երկիրը փոքր երկիր է եւ յուրաքանչյուր կարող ուժ, կարող մարդ ինչ-որ մի ժամանակ, ինչ-որ մի ձեւ համագործակցել է ինչ-որ իշխանության հետ։ Եթե դուք տեսնեք, մեր ցուցակում կան նաեւ ժամանակին ԿՊ-ի վստահած եւ դուրս եկած մարդ։ Այսինքն սա եւս մեկ անգամ ապացուցում, որ Սամվել Կարապետյանը միասնության կողմնակից է, այսինքն անկախ նրանից որ իշխանության հետ է անձը աշխատել, եթե մաքուր է, եթե չունի պրոբլեմ, չունի խնդիր, միանշանակ կարող է լինել մեթիում ուժեղ Հայաստան կառուցելու գործում։ Հիմա ուղղակի ձեզ եմ խնդրում, այդ դեպքերում որ խոսում են, ընդհանրապես պետք է հարցնել ինչ ունեք այդ մարդկանց հետ կապված, առարկայական, այսինքն ժամանակին եղել է այնտեղ, այսօր էստեղ է, որն է խնդիրը, պայքարող տեսակ է։ Թող բերեն առարկայական ներկայացնեն, որ ուժեղ Հայաստանի թիմում կա մարդ, որը յուրացում է արել, որը պետական դավաճանություն է գործել իմ կարծիքով իրենց պես։ Թող բերեն ներկայացնեն։ Անգամ բանավեճի չեն կարողանում նորմալ գնալ, մարդիկ գնում են նորմալ բանավեճի եւ աղմուկները, մերոնց միկրոֆոնների ձայնը իջացնելը, բարձ երևում է, չէ՞ որ ռեպլիկի ժամանակ այնտեղ միկրոֆոնի ձայնը բարձրացվում է, մեր թիմի ներկայացուցիչը խոսում է, այնտեղից ինչ-որ մեկը ռեպլիկա թողում, այնքան բարձր է, արդեն չափաբաժինն են բարձրացնում։ Մերոնց ձայնը իջացնելով, այդ աղմուկ, աղաղակ, չի սազում, էլի։ Մեր պետությունը վերջնաշով այդ երկիրը չպետք է փոխվի։